Ով է Կրեմլի թուրք քարոզիչը եւ ինչու է նա թիրախավորում Հայաստանը։ Գիտեք, որ գոյություն ունի մի լրագրող, ով նախկինում թիրախավորել է Ուկրաինան ու Մոլդովան, իսկ հիմա անցել է Հայաստանին։ Նրա անունը Օքայ Դեփրեմ է։ Նա հիմա ապրում է Ռուսաստանում եւ հայտնի է որպես Դոնբասում աշխատող միակ թուրք թղթակից։ Պարզա։ Նա էր մզկիթների մասին սուտ լուրի հեղինակը։ Դե իսկ նախորդ շաբաթ էլ մեկ այլ սենսացիոն սուտ օրինեց, թե իբր Հայաստանում չեղյալ են հայտարարելու Ղարաբաղյան պատերազմի հերոսների պարգևները։ Սա բացահայտ սուտ է, որովհետև հայաստանյան օրենքներով նման ընթացակարգ չկա։ Ինչու թուրք լրագրող, ինչու թուրքական լրատվամիջոց, բայց ռուսական ապատեղեկատվական մեխանիզմներով։ Քանի որ բոլորիս պատմական տրավմաները շատ ավելի զգայուն են, եւ այդ դեպքում սուտ լուրերը շատ ավելի ազդեցիկ է դառնում։ Նրանք օգտագործում են մեր հույզերն ու տրավմաները, որպեսզի սուտն ավելի հեշտ կարողանան մատուցել որպես ճիշտ։ Սկզբում կեղծիքը տարածվում է անհայտ սոցիալական էջերով, իսկ հետո դրանք հայտնվում են ադրբեջանական ու թուրքական կայքերում։ Մարդկանց մեծ մասը չի ստուգում, թե ով է նյութի հեղինակը, կամ քանի անգամ է նման ապատեղեկատվություն տարածել, ու նույնիսկ եթե դա հերքվում է, այն մնում է եւ պտտվում է ցանցում, առաջացնելով զայրույթ ու տագնապ։ Ճիշտ ասում։ Զգոն եղեք, մի տարածեք սենսացիոն լուրեր առանց աղբյուրը ստուգելու։ Մի դարձեք օտարերկրյա քարոզչության գործիք ու հետևեք մեր էջին։